Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արևմուտքից ցիկլոնի ներթափանցման պայմանավորված առաջիկա 5 օրերին հանրապետության շրջանների մեծ մասում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում են տեղումներ։ Լեռնային գոտիներում թազյան և ձնախառն անձրևի, հովիտներում և նախալեռնային գոտում անձրևի տեսքով։ Օդի ջերմաստիճանը ապրիլի 9-ի ցերեկը հանրապետության ողջ տարածքում կնվազի 5-ից 7 աստիճանով։ Ինչպես արդեն նշեցի, ապրիլի 7-ին մեր երկիրը կգտնվի արևմուտքից ներթափանցող ցիկլոնի ազդեցության գոտում, որը հատկապես կակտիվանա հետկեսօրյա ժամերին։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից դեպի արևմուտք մենք տեսնում ենք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին, որը կեսօրից հետո աստիճանաբար կծածկի Հայաստանի տարածքը։ Այսպիսով, այսօր գիշերը հանրապետությունում առանց տեղումների եղանակը կպահպանվի։ Վաղը կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, լեռնային գոտիներում թազյան և ձնախառն անձրևի, նախալեռներում և հովիտներում անձրևի տեսքով, առանձին հատվածներում հնարավոր է նաև ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը դեռևս էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն կգրանցվի մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 3, ցերեկը 13-ից 15 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռնային գոտիներում գիշերը 0-ից 3, ցերեկը 11-ից 14, Տավուշի ցածրադիր հատվածներում գիշերը 3-ից 6, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4, ցերեկը 11-ից 16 աստիճան տաք է։ Արարատի նախալեռնային գոտիներում գիշերը սպասվում է 3-ից 6, ցերեկը 15-ից 17, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 16-ից 19, Արմավիրի մարզում գիշերը 5-ից 7, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում այս գիշեր պետք է սպասել 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 0-ից 4, ցերեկը 10-ից 13, իսկ հովիտներում գիշերը 5-ից 9, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն է։ Երևանում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը կդիտվի 4-ից 6, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։